ասեք, հանուն ինչ եք քվեարկել։ Հանուն Գյումրիում կայանալիք փոփոխությունների։ Ամենակարևորը հենց դա է։ Այսինքն մենք պլեբիսցիտար իրավունքով միայն քաղաքացին մի քանի տարին մեկ անգամ հնարավորություն ունի մեծ փոփոխություններ իրականացնելու, ու այս փոփոխությունը այսօր է կատարվում։ Եթե քաղաքացին ընկալեց այդ ամեն ինչը ու հասկացավ, թե ով կարող իրեն արժանավույնս վստահել, ապա փոփոխությունը անխուսափելի կլինի։ Սա է մեր Այս պահին ինչպես է գնահատում ընտրությունների ընթացքը, արդեն բավականին ժամանակ է անցել։ Որոշակի ընտրախախտումների մասին հայտարարություններ մեր վստահված անձանց կողմից հստակություն կա արդեն տարածքների առումով եւ այլն, թե որքանով դրանք կազդեն ընտրությունների ելքի, դժվարանում եմ այս պահին ասել, դեռ իր վերջո բավականին երկար ժամանակ կա ու դեռ բացառապես չեն կարող խուսափել հետագա ավելի լայնամասշտաբ ընտրակեղծ արարողությունից, սակայն ամեն ջանք ու եռանդ ներդնելու ենք, նաև մնացյալ լրատվամիջոցների, դիտորդների հետ միասնական աշխատանքով, որպեսզի առավելագույն արդյունավետ աշխատանք կատարվի և ընտրախախտումներ ըստ էության չարձանագրվեն։ Եվ ինչպես է գնահատում կուսակցության շանսերը։ Կուսակցության շանսերը բավականին բարձր եմ գնահատում, այսինքն քանի որ ընտրակարգը երկիմաստ է իր էությամբ, այսինքն և ավագանու ընտրություններ, և քաղաքապետի ընտրություններ, ապա ինչպես մենք ենք հայտարարում, որքանով, այնքանով, որքանով քաղաքացին վստահեց մեզ, հասկացավ այն պայմանագիրը, որը մենք առաջարկում ենք, և հավատաց դրան, այդքանով մենք կներկայացնենք ու կզարգացնենք մեր գաղափարները։ Մենք չենք հավակնում զուտ միայն պաշտոնի, մենք հավակնում ենք կոնկրետ փոփոխությունների, կոնկրետ ծրագրի, որոնք լինելու են հանուն Գյումրու։